Վերջին տարիներին ինձ համար շատ էմոցիոնալ ու ստրեսային ստացվեց աշխատանքը հայկական ֆուտբոլում, սկզբից նորավանքի հետ տեղի ունեցածը, ամեն օր չես հանդիպի, որ թիմը կնվաճի գավաթը ու այնուհետև կլուծարվի, ինչպես նաև անցած մրցաշրջանում Ալաշկերտի հետ Եվրո գավաթներում չհայտնվելուց հետո ես որոշում կայացրեցի, որ փոքրինչ պետք է հանգստանամ, ժամանակն է, այսպես ասած, ռեստարտ լինելու, անկեղծ ասած, նույնիսկ տարբերակ կար արտերկրից, բավականին լավ տարբերակ էր, սակայն այդ ժամանակահատվածում ես որոշում էի հստակ իմ հանձ համար կայացել, որ պետք է պաուզա վերցնեմ, ու հրաժարվեցի։ Այնուհետև հունիսի կեսերին ինձ հետ կապ հաստատեց բանի սեփականատեր Սերգեյ Հուկասովը, բավականին երկար զրուցեցինք, հեռախոսազրույց ունեցանք միասին, նա արտերկրում էր գտնվում, ինձ դուր եկավ մեր զրույցը, շատ ճիշտ մոտեցում ցուցաբերեց Սերգեյ Հուկասովը ու պայմանավորվեցինք հանդիպել Ռուսաստանում։ Ինչպես գիտենք, Վանը արդեն հունվար ամսից սկսել էր համագործակցել Վիստայի ու Պլովդիվի Բոտևի հետ, բավականին սերտ կապեր էին հաստատել գործընկերական։ Մենք Հուկասովի հետ պայմանավորվեցինք ու Ռուսաստանում հանդիպեցինք ռուսաստանաբնակ ֆուտբոլային գործարար Տիգրան Մկրտչյանի հետ, ես ինքս Տիգրանի հետ Վիստայում աշխատել եմ, մենք էլ շատ լավ հարաբերություններ ունենք ու նրա ֆակտորն էլ շատ մեծ էր այդ ժամանակահատվածում ընթացող բանակցություններում, այնուհետև նաև հանդիպում տեղի ունեցավ Բոտևի սեփականատեր Անտոն Զինգարևիչի հետ, որը նույնպես պակաս կարևոր չէր, ես ռեալ գիտակցեցի պրոյեկտի լրջության աստիճանը, ստացա բոլոր այն հարցերի պատասխանները, որոնք ինձ հետաքրքրում էին, տվեցի բոլոր այն հարցերի պատասխանները, որոնք հետաքրքրում էին պրոյեկտի ղեկավարներին, ինձ դուր եկավ, որ նոր ծրագիր են մշակել, հունվարից սկսել էին այդ ծրագիրը, սակայն հիմա լրիվ այլ թափով, լրիվ այլ մակարդակի ու շատ հաճելի էր, որ նրանք գլխավոր մարզչի պաշտոնում հենց ինձ էին դիտարկում։ Տեղի ունեցած հանդիպումներից հետո, ամբողջը քննարկելուց հետո եկանք ընդհանուր հայտարարի ու ես հասկացա, որ այո, Վան այն պրոյեկտն է, որը ես կարող եմ գլխավորել, ես կարող եմ այս պրոյեկտին տալ այն, ինչ ես գիտեմ, այն, ինչ ես ունեմ ու ստանալ այս պրոյեկտից այն, ինչ որ ես ցանկանում եմ ստանալ։ Իրականում մենք բավականին ուշ ենք սկսել ու դա նորմալ էր, որովհետև շատ հարցեր գործընկերներով Վանը, Բոծևը, Վիստան իրար հետ ունեին քննարկելու, ինչպես նաև շատ հարցեր էլ երևի թե ես բարձացրեցի կամ իրենք ունեին ինձ ու ժամանակատար եղավ մինչև համագործակցության մեկնարկը, դրանից փոքրինչ տուժեց նաև սելեկցիան, բայց ես կարող եմ ասել, որ ֆանտաստիկ սելեկցիա իրականացրեցինք բոլորս միասին, հենց նույն Տիգրանը Մկրտչյան, նույն Սերգեյ Հուկասով, Անտոնը Զինգարևիչը ֆանտաստիկ աշխատանք կատարեցին որպես ղեկավարներ, թե Բոտևից մեզ միացած վարձավճարով ֆուտբոլիստների մասին կարող եմ ասել, թե Վիստայի սաների մասին կարող եմ ասել, ինչպես նաև տեղացի ֆուտբոլիստներից կատարված սելեկցիան էլ ես գտնում եմ հաջող էր, նույնիսկ ոչ թե բավարար, այլ բավականին հաջող ստացվեց մեզ համար ու այդ սեղմ ժամկետներում Աֆրիկայից մենք ունեցանք ֆուտբոլիստներ, որոնք փորձաշրջան անցան մեզ մոտ ու մենք շատ արագ պետք է կողմնորոշվեինք ու կարողացանք կողմնորոշվել մինիմումի հասցնելով մարզչական շտաբի սխալվելու հավանականությունը։ Կարծում եմ, որ կարելի է այս հատվածի ու ֆորս մաժորները հաշվի առնելով մեր սելեկցիոն փուլը հաջողված համարել, օրինակ կրկնում, եթե ֆորս մաժորները հաշվի առնենք, որովհետև եթե մենք ունենայինք մի փոքր ավելի շատ ժամանակ, բնականաբար աշխատանքը էլ ավելի որակով կկատարեինք, սակայն ինչպես ֆուտբոլ խաղի ընթացքում, այնպես է սելեկցիոն փուլի ժամանակ մի քիչ էլ պետք է բախտներս բերի, առայժմ տեսնում ենք, որ ամեն առումով էլ հաջող է ընթացել սելեկցիան։ Ավելի շատ շեշտը դրել ենք երիտասարդ ֆուտբոլիստների վրա, ես ինքս իրականում շատ եմ ուզում, շատ միշտ էլ շատ եմ ցանկացել ու իմ գլխավորած թիմերում գերակշռել են երիտասարդները, բացառությամբ Ալաշկերտի, առաջի պատուհանի ընթացքում տրանսֆերային ես Ալաշկերտում փորձեցի իջեցնեմ այդ շեմը տարիքային, բայց հետո չստացվեց, դա իր պատճառներն ունի, չեմ ուզում խոսել անցյալի մասին,
ինչ վերաբերվում է Վանին, իրոք գոհ եմ, այդ բալանսը պահել ենք։ Մի գուցե մենք ծրագրում էինք 1-2 փորձառու ֆուտբոլիստ ավել ունենալ, սակայն ընթացքը ցույց տվեց, թե այդ ֆուտբոլիստների ցանկությունները, խոսքը միայն ֆինանսականի մասին չի, ամբիցիաները ու մեր երիտասարդների ցանկություններն ու ամբիցիաները, որ այս պահին մենք պետք է հենվենք հենց այս ֆուտբոլիստների վրա, ովքեր որ ընտրվել են մեր կողմից, ու նրանք պետք է ապացուցեն, արդարացնեն մեր սպասելիքները։ Գտնում եմ, որ կունենանք 1-2 նորեկներ, մինչև տրանսֆերային պատուհանի փակվելը, ու թիմը մինչև ձմեռ կարելի է կազմավորված համարել։ Իմ նշած հանդիպումների ընթացքում, ինչի մասին որ ես խոսում եմ, որ մենք քննարկումներ էինք ունենում ղեկավարների հետ, ես անընդհատ շեշտում էի, որ շատ կարևոր է լինելու հաջող մեկնարկելը առաջնությունում։ Իրականում ես չեմ գտնում, որ մենք հաջող մեկնարկեցինք առաջնությունում, թող ամպագորգոր չթվա, սակայն երևի թե այդ հաջող մեկնարկ ասվածը ավելի շատ վերաբերվում է մեր խոշոր հաշվով տարած հաղթանակների ու խփած գոլերի գեղեցկությանը, ֆուտբոլասերներին միջդագերում է։ Իրականում մենք նույնիսկ դեռ մի շրջան չեն խաղացել առաջնությունից, որ խոսանք հաջող մեկնարկի մասին։ Իհարկե ցանկալի էր մեկնարկել այնպես, որ իհարկե հաշվի առնելով այն թիմերի, ովքեր որ դեռ քիչ խաղեր են անցկացրած, կորցրած միավորների քանակով մեզնից առաջ անցնելու հավանականության ֆակտորին, մենք առաջին հորիզոնականում ենք, դա շատ հաճելի է, բայց մենք շատ լավ գիտակցում ենք, որ դա կարող է ժամանակավոր լինի, ու շատ լավ գիտակցում ենք, որ մենք ունենք 25 խաղ դեռևս անցնելու առաջնությունում, ու եւս Աստված հաջողի, դեռ մինչև գավաթի եզրափակիչ հասնելուն բազմաթիվ խաղեր։ Գավաթային խաղնել մեզ համար այնպես չի, որ հեշտ ստացվեց, պայքարեց մեզ հետ Անդրանիկը, առաջին լիգայի ներկայացուցիչը։ Նորից կրկնում եմ, իմ փորձը քիչ չի ու ես բավականին հանգիստ եմ վերաբերվում այս ամեն ինչին, դա շատ կարևոր է, թե մարզիչը, թե ֆուտբոլիստին ընդհանրապես ակումբը պետք է շատ հանգիստ վերաբերվի, թե հաջողություններին, թե անհաջողություններին, որովհետև դրանք երկուսն էլ ֆուտբոլի մի անբաժան մասնիկն են։ Ինչևիցե մենք պետք է փորձենք ոչ միայն պահպանենք այս մեկնարկը, այս միավորների քանակը ու գավաթի հաղթանակը, այլ պետք է մենք զարգացնենք, դրա համար ոչ մեկ ջանք ու եռանդ չի խնայում, եթե ես շեշտեցի մեր ղեկավար կազմի ենտուզիազմը, աշխատանքը, որ ակումբը այս մրցաշրջանում հաջողության հասնի, ես պետք է նաև շեշտեմ ամբողջ ակումբի ֆուտբոլիստների, մարզչական շտաբի ու աշխատակիցների, սկսած մարզադաշտի աշխատակիցներից, վերջացրած մեր բժշկական կազմից ու մնացած դեպարտամենտներից, բոլորը 100%-ով նվիրված իրենց աշխատանքն են անում, ու որ ամենակարևորն է, էներգետիկան լի է ենտուզիազմով, պոզիտիվ ու առաջ ենք շարժվում ու դեռ շարժվելու ենք։ Առաջին հերթին ինձ համար շատ կարևոր է, որ մաքսիմալ արդյունքի հասնենք, որովհետև նորավանքով գավաթը նվաճելուց հետո, Ալաշկերտով Եվրոգավաթներում հանդես գալուց հետո միանշանակ ինձ պետք չի պրոյեկտ, որը որ ցածր նիշք սահմանի իր համար, սակայն մենք պետք է չշտապենք, մենք պետք է հասկանանք, որ սա պրոյեկտ է, որը որ համբերատարություն է պահանջում, թե ղեկավար կազմից ու թե հենց գլխավոր մարշչից ու մարշչական շտաբից։ Ես խոսեցի մարշչական շտաբից ու պետք է շեշտեմ, որ Վանը գլխավորելու շարժառիթներից մեկն էլ հենց եղել է ներկայիս մարշչական շտաբը, պրոֆեսիոնալներ ու բարձրակարգ մասնագետներ են մեր մարշչական շտաբում աշխատում, ինձ օգնում, ու հատուկ ուզում եմ շնորհակալություն հայտնել նախկին գլխավոր մարզիչ Արթուր Հովանիսյանին, ով հաշվի առնելով ակումբի կարևորությունը իր կյանքում, իր կարիերայում, ինչպես նաև մեր մտերիմ հարաբերությունները, որը գաղտնիք չէ, համաձայնվեց մնալ մարշչական շտաբում, որովհետև նրա դերակատարությունը առհասարակ շատ մեծ եմ համարում ես, ինչպես նաև մյուս օգնականներին էլ, մարշչական շտաբի ներկայացուցիչներին էլ։ Մենք պետք է լինենք համբերատար, ինչպես շեշտեցի, բոլորս միասին, պետք է շարժվենք առաջ քայլ առ քայլ, չփորձենք ցատկելով ինչ-որ արհեստականորեն հաջողությունների հասնել։ Մեր թիմը երիտասարդ է, որը որ անհամեմատ ավելի շատ պլյուսներ ունի, քան մինուսներ, մեր միջին տարիքը, եթե չեմ սխալվում, 22-ն է,
Իսկ ԲԿՄ-ից հետո ամենաերիտասարդը մենք ու Երևանի Արարատն ենք հենց այդ նույն միջին տարիքով։ Դա կարող է ընթացքում բերել տատանումների, բայց հենց այդտեղ էլ մեր մարշչական շտաբի առաջ խնդիր կառաջանա արագ շտկել այդ տատանումները, բայց մյուս կողմից ես նորոցում կրկնում, երիտասարդները ավելի սոված են, երիտասարդները ավելի ծարավ են հաղթանակների ու տիտղոսների, ու ես գտնում եմ, որ նրանց ներկայությունը խաղադաշտում մեծ օգուտ կտա մեզ։ Փորձենք զարգացնել վաստակած միավորների քանակը, փորձենք առաջ շարժվել գավաթի խաղարկություններում, միանշանակ մենք չենք հրաժարվի, եթե մենք հենց այս մրցաշրջանում հասնենք բարձր արդյունքների, սակայն մեր առաջնային նպատակը այս մրցաշրջանում լավագույնս հանդես գալն է, ու ինչու՞ չէ նաև Եվրոգավաթների մասնակցությունը։ Նախ մենք մեր կազմում ունենք շատ տաղանդավոր աֆրիկացի ֆուտբոլիստներ, ովքեր ներկայացնում են իրենց երկրի երիտասարդական ազգային հավաքականները, հիմա չթվարկեմ, որովհետև դրանք շատ են, կլինի դա Գամբիայինը, կլինի դա Գվինեայինը, կլինի դա Կոտդիվուարինը եւ այլն, էլի կան երկրներ, բայց ակումբի ղեկավարության հանդիպման ժամանակ մենք նաեւ քննարկել ենք, որ պետք է ունենանք հայ ֆուտբոլիստներ, ովքեր կներկայացնեն ոչ միայն երիտասարդական հավաքականը, ինչպես մենք այս պահին ունենք, այս մրցաշրջանում ստորագրել ենք այդպիսի ֆուտբոլիստներ, այլ նաև հետագայում կկանչվեն ազգային հավաքական, թե առաջին անգամ, թե նորից։ Մենք ունենք ֆուտբոլիստ, ով ազգային հավաքականի մարզաշապիկով ազգերի լիգայում է հաղթել, ունենք ֆուտբոլիստ, ով 11 հանդիպում, եթե չեմ սխալվում, անցկացրել է Տերտերյան Դավիթը, Ռիկոն Սերոպ մասն էի խոսում, ու ունենք ֆուտբոլիստներ, ովքեր հետագայում պատրաստ են համալրելու, ու ոչ միայն հետագայում, դա գլխավոր մարզիչի գործն է, իմ գործ չի, ես իմ գործն եմ անում, ամեն մարզիչ իր ֆուտբոլային ճաշակն ու մտքերն ունի, պահի ազդեցության տակ միգուցե, բայց այս պահին էլ ունենք ֆուտբոլիստ, որ կարելի է հրավիրել ազգային հավաքական։ Այնպես որ այդ ուղղությամբ նույնպես պարտադիր աշխատանք ենք տանում, որովհետև քանի որ Վանը որոշել է բարձրացնի level-ը, հա, դա էլ այդ process-ի մի անբաժան մասնիկը պետք է լինի։ Ես չեմ թաքցնում, որ մինչև ղեկավար կազմին արտերկրում հանդիպելը, հանդիպում եմ ունեցել Վանի գլխավոր տնօրեն Սևադա Արզումանյանի հետ, նրա դերակատարությունն ու ներկայությունը ակումբում շատ-շատ մեծ եղավ, որ ես գլխավոր եմ այս ակումբը, ու այն հարցերից մեկը, որ մենք միասին քննարկել ենք, որ ես խնդրել եմ պարոն Արզումանյանին, որ մամուլի դեպարտամենտի հետ միասին ու մնացած բոլոր այն մասնակիցների, ակումբի աշխատակիցների հետ միասին, ովքեր պատասխանատու են այդ գործընթացին, ամեն ինչ անենք, որպեսզի ունենանք լեփլեցուն տրիբունաներ։ Ես աշխատել եմ այդպիսի ակումբում Հայաստանում, դա Վանաձորի լորի մասին է խոսքը, ես տեսել եմ այդ մթնոլորտը, ու այդ մթնոլորտը ոչինչ չի չեմ փոխի, ցանկացած մարզի, ցանկացած ֆուտբոլիստի երազանքներից մեկ լեփլեցուն տրիբունաներով մարզադաշտում խաղալն է, դա թևեր է տալիս թե ֆուտբոլիստին, թե մնացած բոլոր ակումբի աշխատակիցներին, դրա համար մեր երկրպագուների դերակատարությունը մեր հաղթանակների մեջ շատ-շատ մեծ է ու մեծ է լինելու։ Եթե երկրպագուները ուզում են, որ Վանը շարունակի իր վերելքը, առանց նրանց դա անհնար է լինելու պարզապես։ Երբ ես գլխավորեցի Վանը, ես շեշտեցի, որ ես մեծ ցանկությամբ եմ գլխավորել Վանը ու պատրաստվում եմ Վանի հետ միասին պատմություն կերտելու։ Դրա համար ես երկրպագուներին հրավիրում եմ մարզադաշտ ու հրավիրում եմ միասին պատմություն կերտելու Վանի հետ այս դժվարին ճանապարհը միասին հարթելու, վերելքների հասնելու։